Զրուցենք նոր Հայաստան միասնական շտաբի պետ Ժիրայր Սեֆիլյանի հետ։ Պարոն Սեֆիլյան, այ դուք ինչ հանրաքվեն պահանջում եք կասեցնել Սահմանադրական հանրաքվեի գործընթացը։ Այսօր արդեն Սահմանադրական հանրաքվեն անցյալում է եւ պահանջում եք չեղյալ համարել պաշտոնական տվյալները, քանի որ բազմաթիվ ընտրակեղծիքներ են եղել։ Կարծիքներ կան եւ չեք կարծում արդյոք որ եթե կոչ անեք քաղաքացիներին չգնալ ընտրության այլ կոչ անեք որ գնային եւ ոչ ասել, հնարավոր կլիներ կրճատել ընտրակեղծիքների թիվը եւ եթե ոչ իսպար վերացնել այդ ընտրակեղծիքներն, ապա գոնե հույս կլիներ կրճատել դրանք։ Ես միշտ եղել եմ այն կարծիքին, որ բռնադերի օրոք ընտրություններով որևէ արդյունքի հասնել հնարավոր չէ։ Մնում եմ նույն կարծիքին, անկախ այն անգամանքից, թե մենք ինչ կոչ կանեինք։ Իսկ ինչ վերաբերում է մեր պահանջներին, Նոր Հայաստան շարժումը ունեցել է գլխավոր նպատակ, հա, երեք նպատակ ենք ունեցել, երեք գաղափարի շուրջ ենք համախմբվել։ Առաջինը չեղարկելն էր այս ընթացքը, երկրորդ ռեժիմի հերացումն էր, երրորդը ազատ արդար ընդրություններ, արդարյատ ընդրություններ կազմակերպել, նախաքաղաքական եւ խորհրդարանական։ Այժմ չեղարկումը վերածվում է անվավեր ճանաչելու պահանջի եւ անվավեր պահանջի համատեղ ռեժիմի հերացման օրակարգն է այսօր սեղանին դրված։ Մենք մեր պայքարը շարունակում ենք այսօր այս օրակարգով։ Պարոն Սեֆիլյան, իսկ խոսելով հա գործողությունների, քայլերի հերթականության մասին, ինչ է սպասվում մարզային հանդիպումներից հետո, երբ մարզերում արդեն մարզաբնակներին երկրորդ անգամ կոչ կանեք գալ ազատության հրապարակ մոբիլիզացնելու կոչեր կանեք, դրանից հետո ինչ գործողություններ են լինելու։ Ուրեմն պարզ է, որ ժողովուրդը պետք է անպայման մոբիլիզացվի, առանց մոբիլիզացիայի մենք չենք պատրաստվում որևէ քայլ կատարել, բայց հասկանում ենք, որ շատ դժվար է, դժվարացել է այդ մոբիլիզացիայի աշխատանքը կյանքի կոչել, ուստի պետք է չարչարվենք եւ այս դեկտեմբեր 1-ից սկսյալ մեր գործողությունների գլխավոր նպատակը իրազեկումն է մեր ժողովրդին, ոգևորելն է, հուսադրելն է, որ վերջապես մեր ժողովրդի մի հատված դեղից շարժվի եւ քրիտիկական կանակը երբ ապահովվի, այդ ժամանակ մենք կոնկրետ քայլերի կդիմենք։ Իսկ չեք կարծում, որ հնարավոր է, որ ժողովրդի տեղից չշարժվելու պատճառը լինի հենց այդ գործողությունների չլինելու փաստ։ Մենք եթե այս ընթացքում սխալներ ենք փաստողել, մենք գուղենք մեր սխալները եւ ոչ ոք չկասկածի, որ մենք լուծումը կգտնենք։ Մեխանիզմը մոբիլիզացիայի մեզ վերջ-վերջո հաջողվելու է գտնել։ Խնդիր չկա, որ իր լուծումը չունի։ Իսկ այլևս հարթակից կոչեր չեն ընչում քաղաքական ուժեր, որպեսզի գան միանան ձեր պայքարին, ի՞նչն է պատճառը։ Մենք ի սկզբանե եղել ենք կողմ, այսօր էլ շարունակում ենք նույն կարծիքի մնալ, որ անպայման միասնություն է պետ, բոլոր ընդդիմադիր գործիչները, իսկական ընդդիմադիր գործիչները պետք է միավորվեն։ Սա ժողովրդի պահանջն է եւ մենք այդ պահանջից երբեք չենք կարող չենք հրաժարվելու։ Ուզեմ ասել, այդ առաջարկը շարունակ մնում է բաց եւ ես վստահ եմ, որ ուշտ է շուտ իսկական գործիչները միավորվելու են։ Այսօր արդեն բավական մեծ միավորում մեզ հաջողվել է իրականացնել։ Շնորհակալություն պարոն Սեֆիլյան։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք զրուցում ենք Նոր Հայաստան միասնական շտաբի պետ Ժիրայր Սեֆիլյանի հետ։